օրեր առաջ Women's Club-ից հայտնի Մաշա Մատվեևան ինստագրամի էջում հարսի զգեստով լուսանկար էր հրապարակել, որից հետո ասեկոսեներ սկսեցին, որ Մաշան ամուսնանում է։ Դերասանուհին անդրադարձել է այդ ասեկոսեներին և պատասխանել է. «Դեռ չեմ պատրաստվում ամուսնանալ, բայց ամեն բան հնարավոր է», ասել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։